Այս այն այգին ա, որ մենք օգոստոսի վերջ, սեպտեմբերի մեջ մոնտաժ արեցինք, գազոն ցանեցինք, պարզապես տունը, այգին շինարարական փուլի մեջ ա, պատերը աբլիցովկա են արել, փոշոտ ա բույսերը, բայց ինչ եմ ուզում ցույց տամ, ինչ հավեսով գազոնը փակեց, ծլեց, գեղեցիկ այգի դառավ։ Իմ խմբի կողմից եկան, բույսերն էլ ձևավորեցին։ Մենք ստեղ եկանք ծառեր տնկելու համար, դրսում պիուտաներ ենք տնկում։ Այս ծառերի վրի փոշին էս աբլիցովկի բանն ա։ Իհարկե անպայման պիտի ծառերը հետո լողացնեն, որ էս փոշուց ազատվի։ Ինչն ա ասածս։ Այսինքն ամեն մի գործ, ամեն մի այգի, որ մեզ վստահում են, նպատակային աշխատում, այգի ենք ստեղծում դուրս գալ։ Ստե մենք ծառեր չենք տնկել, ստե մենք մոնտաժն ենք արել և հողն ենք հարթացրել, գազոն ցանել։ Սա հեռու էր մեզնից, դեռ չէի լուսաբանել, ծլած խոտը չէի նկարել։ Տերևների տակը, այսենց, այսքանը, այս էլ էս այգուց։